հասարակական չեմ հասկանում, բայց ասեմ նա Բաղրամյանի հետ ընդհանրապես քաշք շուկա է, սպանության հետ ասեմ տենց պատշում է, թե ինչի համար են տենց անում, չեմ տարասեմ, բայց երևի միևնույն է, եթե Գալիկյանը հայտարարեց, որ ասենք միևնույն է, մենք գործի մեջ դիտան, չենք խոչում բոտում։ Ակնհայտ երևում է, որ ասպանություն ասենք, կանումած մարդիկ ասպանում ասենք, թե լավ, եթե ասենք, եթե ինքն ասպանություն է ուզում գործել, եթե երակը կտրել էր, անկողնում կմնար էր տեղից չշարժվել, մինչև որ արունական լիներ և վերջ։ Չէ, ինքը պիտի այդքան արունը գործելած, պիտի հելներ և ճանապարհ գնար, և ի դեպ ասենք պտպածողը շատ բարձր է եղել, իրա ոյին էլ չի ասել, որ ասենք եթե թելը գցի և հետո կանգնած վիճակում ասկալի մարդը տենց ասպանում ասենք։ Նա սովորական կանգնած է, ուղղակի թելը թույլ չի տվել, որ ինքը ընդ է տայալում։ Դա իրա գործն է, թող հայտարար ինչքան ուզում է։ Մեկը դա դաժան սպանություն է, և եթե ուզում է տենց խփի իր պաշտպանյալին, թող մարտավարությունը ընտրի։